Հայկական կողմն այս պահին գտնվում է շահեկան վիճակում, բայց մեզ մոտ էլ խնդիրներ կան, քանի որ ստիպված ենք լինում ինչ-որ հարցերում երկու դեմքով ներկայանալ՝ Արցախ պաշտպանության բանակ և Հայաստան պաշտպանության նախարարություն։ Այսօր հայտարարել է տեղեկատվական անվտանգության փորձագետ Սամվել Մարտիրոսյանը։ Շատ միջազգային լրատվամիջոցներ չեն ընկալում Արցախը պաշտպանության բանակը որպես պաշտոնական աղբյուր։ Այդ իսկ պատճառով իրենք հետևում են միայն պաշտպանության նախարարության հայտարարություններին, և շատ դեպքերում մեզ թվում է, որ տեղեկատվական հոսքը մենք լցնում ենք, բայց միջազգային մամուլում կարող եք տեսնել, որ շատ հաճախ ադրբեջանական հոսքը առաջինն է գնում, որովհետև իրենց պաշտպանության նախարարության հայտարարություններն են գնում առաջ, դրա համար այստեղ վերանայելու հարց կա, կարծում եմ, դա արդեն երևում էր մեկ տարի առաջ, երբ որ սրացումներ էին լինում, աշխարհում ավելի ընկալելի է Հայաստանի ԱԳՆ-ի խոսքը, ՊՆ-ի խոսքը, Արցախը դեռ խնդիր ունի